Alo, պարոն Գալոյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Գալոյան, ձեզ իրավունք թերթից են անհանգստացնում, Իլոնա Նազարյան լրագրող անհանգստացնում։ Պարոն Գալոյան, ձեզ հարմար է երկու հարց ունեմ։ Ինչի վերաբերյալ։ Պարոն Գալոյան ջան, հարցս վերաբերվում է այն ընտանիքին, որի մայրը անչափահաս երեխային խոշտանգել էր, նվաստացրել էր եւ արդեն գիտեք, չեմ ուզում մանրամասն, հա, ներկայացնեմ այդ խայտառակ իրավիճակը։ Պարոն Գալոյան, ես իմացա, որ դուք աշխատել եք այդ ընտանիքի հետ եւ լավագույնս եք ըստեղության տիրապետում, թե ինչ էր կատարվում իրականում այդ ընտանիքում եւ այս ընթացքում, հա, ինչ դեպքի բացահայտում, այդ զազրելի դեպքի բացահայտումը մարզպետարանը ինչ է արել, որպիսի այդ երեխաները հնարավորինս պաշտպանված լինեն, հաշվի առնելով, որ դեպքից հետո պարզվեց նաև, որ ընտանիքի հայրը ևս բռնաբարության դեպքից առաջ, այո։ Տես, հիմնականում մեր այդ դեպքից առաջ, այսպես ասած, երբ արդեն պարզ դարձավ, որ այդ բանը, այսպես ասած, որ կողմից երեխային այդ բռնության ենթարկելը, դրանից հետո արդեն բանը, մեծ աղմուկից հետո մենք նոր բանը տեղյակ ենք եղել, ոստիկանության հետ սկսել ենք աշխատել, այսինքն մեր առաջի խնդիրը դբնական է, որը կալանավորեցին, հա, ու նրանից հետո արդեն մենք ընտանիքով սկսեցինք զբաղվել։ Մեր առաջի խնդիրը եղել է այն, որ մենք այդ բռնության ենթարկված երեխային տեղափոխենք առաջ ընտանիքից, հա, ու ոստիկանության այդ համատեղ մենք կազմակերպեցինք երեխային, տեղափոխեցին Հայօգնության ֆոնդի երեխաների պաշտպանության կենտրոն։ Երեխան ընդեղ մնաց, բայց դրանից հետո մենք սկսեցինք արդեն ընտանիքի հետ նորից աշխատել, բացի մենք տարբեր կազմակերպություններ։ Տես, այդ ընտանիքը հիմնականում օգտվում էր Կարիտաս բարեգործական հիմնադրամում, է Կարիտաս երեխային կենտրոնի այդ խնամքից էր օգտվում ընտանիքը երեխաներով։ Ուրեմն այդ երեխաները այդ Կարիտասի կողմից սոցիալական աշխատողի եւ հոգեբանի այսպես ուղիղ իրանց ոնց որ ասած ուշադրության տակ են եղել։ Այդ ընթացքում մորե ծնողաբարման դասընթաց է կազմակերպել World Vision-ի կողմից։ Այսպես էլի, ու հետագայում էլ բանը, այսինքն մենք հատկապես ես ուզում էի, որ բոլոր երեխաներին, ընդհանուր այստեղ մնացած երկու քուրիկներին էլ այդ փոքրի հետ տեղափոխենք նորից Օֆի կենտրոն։ Այնտեղ մոր ընդդիմությունն է շատ, մորը մայրը ընդդիմանում էր, որ ես առածին երեխեքի չեմ կարում քնել, իրանք իմցոցում պետք է քնեն։ Ու բացի այդ էլ ասեմ, այնտեղ դպրոց, հասարակություն, այսպես ասած այդ կազմակերպությունները, որ երեխաներն աճախում են, այնտեղ ոչ մի խնդիր մենք չենք նկատել։ Այսինքն, պարոն Գալյան, մի երեխան մինչև այս զազրելի դեպքը մոր մասնակցությամբ արդեն իսկ տեղափոխված էր հով, հա՞։ Հա, հա, հա։ Այդ բանը ու նկատմամբ, որ բռնություն է դիրարվել սեռական կողմից, հա։ Ես ուղղակի ուզում էի այն երկուսին էլ, էլի երկու մեծ էի, փոքր քուրիկներ, երկու մեծերին էլ էի ուզում տեղափոխել, ասում էի, այդ միջավայրից դուրս գանք, որտեղ սկզբի համար մի քիչ այդպես ասած արձագանքը դե փոքր քաղաք, այստեղ բոլորն էլ ճանաչվեն, երեխեքը դպրոց հաճախելու խնդիրը բան էլ, այսինքն մի քիչ ծնողների համար էլ անհանգստություն եղավ, այդ բոլորը հարթեցինք մենք։ Եվ ծնողների հետ առանձին հանդիպանք եւ դպրոցում կազմակերպեցինք քննարկումներ, բա, այսինքն հարթվեց, երեխաները գնացին դպրոց, այդ Կարիտասից օգտվեցին։ Պարոն Գալոյան ջան, ուզում եմ հասկանալ այդ երեխան, որը որ հոր կողմից սեռական բռնության էր ենթարկվել, ինքը ինչ էս, այսինքն այլևս մոր հետ չէր ապրում, ճիշտ հասկացա։ Մենք այդ ժամանակ երեխային տեղափոխել ենք, 3 ամիս ինքը մնացել է։ Հետո վերադարձել են։ Հունվարին, հա, հունվարի 24-ին երեխեն տեղափոխվեցինք ընտանիք զուտ մոր պահով, էլի, այսինքն իրոք։ Եվ երեխան, այսինքն նույն երեխան է եղել, պարոն Գալոյան։ Մոտ վերադառնալու եւ մայրն էր, էլի, պահանջումը պետ։ Հա։ Նույն երեխան էր, որը որ նաեւ մոր կողմից է խոշտանգվել, նույն երեխայի մասին է խոսքը։ Ոչ, ոչ, մոր կողմից խոշտանգվողը դա մեծն էր։ Մեծ աղջիկն էր։ Այս բռնության ենթարկվածը փոքրն էր, մոր կողմից։
բռնության ենթարկվածը քանի տարեկան էր հայրիկի Այդ կողմից? ժամանակ 7 տարեկան էր անցած տարի։ Հա, այսինքն մոտ մեծը 13 տարեկան ա։ 13 տարեկան։ Հա, մեծն էր մոր կողմից խոշտանգվողը։ Իսկ պան Գալեան ջան, այդ ընթացքում երբ որ մոր հետ խոսում էիք հոր դեպքի հետ կապված, հա, մոր վարքագծի մեջ որևէ այսպես արտառոց բան նկատել եք, բացի այն, որ փաստորեն ուզում էր, որ երեխաները իր հետ մնան, իր ծոցում քնեն։ Չէ, այդպես բան չենք բանել, մայրը բավարշե օրանունը չեր ուզում լսել, ամուսնանունը։ Բայց հա, ու ինքը էլ ասեմ, ինչը որ պահին կանչել ենք, ինքը եկել է։ Երեխեքը նորմալ դպրոց հաճախել են, հագած, կապած, դասերը սովորած, այդ կենտրոնում նորմալ հաճախել են։ Ասում եմ, այդ կենտրոնի հոգեբան ու սոցաշխատողը հենց դրանց կողքին այլած, և ընտանիքում, և կենտրոնում։ Ու մեր համար սա շոկ էր, շոկ է, որ այս ձևի բան տեսանք։ Իսկ մենք մի բան չենք զգացել, ոչ գոնե լավ, ասում եմ, այդքան դեթը գոնե երեխեքը թե դպրոցում, թե կենտրոնում, այդքան իրանց հետ հոգեբաններն աշխատել են, կամ մեր մոտ, գոնե ասում եմ մի բան էսենց զգայինք, հա։ Այդ ա մի քիչ ցավնելի, որ այդքան օրել ես, աշխատանք տարել ես ու հանկարծ տեսանյութ հարաբարակում, որ այդ ընթացքում դու իրանց հետ աշխատանք ես արել, պատկերացնում ես։ Այդ 7 տարեկան երեխայի դեպքի մասին ո՞նց եք իմացել, պարոն Գալեան ջան։ Հիմա բան է, այդ երեխին հիվանդանոցում է գտնվել։ Հենց հիվանդանոցի բժիշկը միանգամից ոստիկանություն է հայտնել։ Հա, հիվանդանոցում է հերը բռնության ենթարկել։ Չէ, չէ, այդ մայրը փոքրով ըղի էր, այսինքն արդեն բան է, ունենալու ժամանակն էր, այդ մորը տարել էին հիվանդանոց։ Այդ փոքր մի տարեկան երեխեն ինչ որ կատարա։ Հա, հա, այդ հիվանդանոցում մայրը գտնվելու ժամանակ, այդ 7 տարեկանի հետ այդ բռնությունն էր պատարել։ Ու երեխեն շատ վատ վիճակում տեղափոխել էին հիվանդանոց, որտեղ նաև մայրն ա ծննդաբերում այդ պահին։ Պատկերացնում եք։ Եվ բժիշկը հետազոտելով դնդեղափել էին, ասել էին ինչ որ էլեր անգերակարի վրա, բան երեխե։ Հա, ու բժիշկը լրիվ նկատել էր միանգամից ոստիկանություն։ Այդտեղից բացվեց, էլի։ Իսկ մինչ այդ հորը ճանաչել եք, պարոն Գալեան։ Դե հերը բան ա, գիտես, հերը հիմնականում խո բան ա գնացեք, էլի, արտագնա աշխատանքի Ռուսաստանը գնացեք, այտենց, էլի, իրանց հետ նաև պապիկն ա ապրել, այդ մոր հերը, այտենց, չէ, մինչ այդ չենք էլ բան է, դե չէ, որ բան չել է, խնդիր չել է, չենք շփվել, ուղղակի երը հիմնականում այդտեղ այդքան չի էլ էլի, հիմնականում դրսում է։ Զուտ երեխեքի խնամքով բա մայրն ա զբաղվում։ Հա, հասկացա, այսինքն երեխային հենց հայրն ա բերել հիվանդանոց, պարոն Գալեան, այդ վիճակում, թե չէ, ոնց ինչքան գիտեմ, շտաբօգնություն են, չէ՞, կամ չես էդ այդ ժամանակ շտաբօգնությունը են, չէ՞, երեխը։ Հա, հա, էին ա տարել, հա, հա, հա։ Մի հատ այդ անասունությունը արել է, հետո էլ տարել է հիվանդանոց։ Բժիշկը ասել են սենց սենց, բժիշկն ասել բերեք հիվանդանոց։ Ասել են էլի, որ էլ են գերակարի վրա, սենց։ Այսինքն բռնություն կիրառվել է, թե բռնության փորձ ա եղել, պարոն Գալեան։ Դե քնց քննությունով պարզվեց, որ փորձ ա ուղղվել, էլի, այդպես փորվել, այսպես ասած։ Դե իրավ արդեն քնչական բանում։ Հա, հասկացա։ Իսկ հիմա դուք առնչություն եք այդ երեխաների հետ, որպես նա։ Հա, բանց, հենց բանի օրը, դեպքի օրը։ Հենց որ մորը կալանավորեցին, դեռ բոլոր երեխեքի մորը բերեցին մեր մոտ գավառի քնչականում։ Հա, այդ պահին մենք էլ գնացինք ոստիկանություն ամենքային սոցով բանով, բնական, այնտեղ երեխեքի քննություն էր գնում։ Հոգեբանի, մանկավարժի, սոցիալական աշխատողի ներկայությամբ, դրանից հետո քննությունն ավարտվեց, մենք երեխաների ոստիկանության հետ տեղափոխեցինք Երևան։ Փոքրին տարանք Երևանի Մանկանտուն, իսկ այն 4 մետրերին տարանք Հովիերի երեխաների աջակցության կենտրոն։ Փոքրը տղա էր, հա՞։ Հա, փոքրը տղա է, դա բան է, մի տարեկան էր, այդ խնամքը բանում էին, էլի, Մանկանտանն են անում, նրան ընդեղ տարանք, այն 4-ին էլ ընդեղ։ Իսկ երեխայի հետ էս մոր կողմից տուժած խոսել եք, ի վիճակի էր ընդհանրապես խոսել։ Երեխան բացարձակ ոչ մի արծի չէր պատասխանում։ Երկու անգամ քննիչները փորձեցին, որ բանեն, ասում են մի քիչ հանգստացի,
Դեր երեխին կերակրում էին, բան նորից էին ուզում բանել, երեխեն չէր պատասխանում բացարձակ։ Մենակ լացում էր երեպի։ Լացը չէ, գիտես, լացը մենակը բան, այդ փոքր աղբորն է դենց կերկած, հիմնականում ինքնապող է։ Դենց կերկած փողում էր, ես իմեր չգիտեմ միշտ էս անում էր։ Անտանելի է։ Լավ, շատ շնորհակալ եմ, պարոն Գալոյան, իսկ էլի կան ընտանիքներ, որոնք այն նմանատիպ ձեր մարզում էլի նկատի ունեմ, որ նմանատիպ խնդիրների հետ են, շատ են նման ընտանիքները, որոնք չեն կար, ասի, որտեվ դա գաղտի ենք պարոնում, հիմնականում էտի նաև մենք ունենք էլի ընտանեկան բռնության հետ կապված էլի զուտ բանասերը։ Չէ, զուտ կոնե մոտավոր տվյալներով, հասկանում եմ, որ անշնական։ Ու նաև այդ բռնությունը լրի ոստիկանության վրա է դրված։ Մենք զուտ հանդես ենք գալիս ու երեխայի շահերից ելնելով։ Հա, դա նկատի ունեմ, անձնական տվյալներ չհնչեցնելով նկատի ունեմ նմանատիպ։ Հա, չէ, դեպքեր կան, որոնց հետ աշխատում ենք բալի կանխուղի, զուտ կանխարգելման պահով։